ուղակի շատ ուրախ եմ եւ միայն կուզենամ բոլորիցս շնորհակալության խոսքեր ասել եւ բոլոր նրանց ովքեր աջակցել են առանց աջակցության, առանց մեր ժողովրդի, առանց մարզիչների բոլորի աջակցությունը չլիներ, հաստատ էս արդյունքը չէր լինի։ Դրա համար մենագիմը չէ, էլի մեր սաղ հայ ազգին է էս արդյունքը։ Դու ասել ես լեգենդերի, իլեկ հոգով եք, երիատ, բայց երկուսը խորհրդային դպրոցի ներկայացուցիչ։ Երբ ուսումնանք որ իրացից կանցնես եւ Եվրոպայի չեմպիոնի արդյունք եւ աշխարհի ու երկրի Փարիզյան օլիմպիական խաղերը։ Ես երբեք նրանց այդ կոնկի մեջ չեմ եղել։ Աստված ինչ է կամեցա, տեսեք երնին։ Մանրամասնությունների հաղթանակից հետո, որ բավականին այսպես լուրջ մարզումների, անջանքների արդյունք է հաղթանակը, դու ասել էիր, որ այդ մասին մենակ դու գիտես, մեզ մի քիչ ավելի մանրամասնությունների կասես, ինչ արդյունքը, ինչ մարզումներ ես ունեցել, որտեղ ես ունեցել ու հաղթանակը ինչպես կարողացած վաճել։ Գիտեք, իշկ առաջին հանգամանքը, որ խանգարում էր, թե գիտեք 4-5 օր էր մնացել, նոր որոշվա, որ պետք է մասնակցեք, քանի որ վնասված կունեի, մտածում էի, որ կխանգարի, չեմ կարողանա, պայմանավորվել էի, որ պետք է վիրահատեմ ձեռքս, կոտրված էր ոսկորս, նոր մասնակցեմ, բայց թուրք մրցակից ունեի, ով համարվում էր ֆավորիտ այս մրցաշարի, հնարավոր է ինքը հենց դառնար Եվրոպայի չեմպիոն ու Թուրքիայի դրոշը ծածանվեր երկրում, դրա համար անկախ նրանից, որ վնասված կունեի, որոշեցի մասնակցեմ ու ասեցի, որ կմասնակցեմ մեկ պատճառով, որպեսզի Թուրքիայի դրոշը չբարձրանա։ Ուղղակի ցավալին էներ, որ երբ որ հայտ ներկայացրինք, որ ես պետք է մասնակցեմ, այդ թուրք պրանսկամարդիկին հանեցին ցուցակից, ուրիշ պրանսկամարդիկ բերեցին, բայց էլի լավ է, լավը չի գա։ Ինչու՞ մրցակիցս էր, թուրք չեք ունեցել։ Չէ, թուրք ունեցել եմ, բայց չհասավ մեզի բաժին։ Եթե վերջին մենամարտը հա դժվարությամբ խրվեց հաղթանակը ամենքում, չէ ասի դժվարությամբ, ամեն ինչն է հեշտ դրվեց, ուղղակի մինչև այդ աշխատանքն է շատ դժվար, հաջողությունն ուր կերնի, արդեն հետորդ նայում ես, կթվա դա ամեն ինչ շատ հեշտ է եղել։ Օրինակ արդ երկրում եւ հա Հայաստանում տարբերություն կար մրցումների համար մարզիկի խաղով։ Դե գիտեք, ինչ կա, բարձակարգ մարզիկի համար տարբերություն չպիտի լինի, քանի որ փորձով լի է, դա երիտասարդ պրանսկամարդիկներին կարող է խանգարի, մեկի համար մոտիվացիա լինի, մեկի համար է հոգեբանական ճնշում, ազարտի ընկնեն, ինչը շատ օրինակներ եղավ այս մրցաշարի, իմ պարագայում շատ լավ էր, ես էմոցիա ստացա ու կարողացա ավելի շատ հարված հասցնել, քան կարող էի։ Առաջի անգամ նման մրցաշարը Հայաստանում անցկացվեց, սա եզակի դեպքն էր, որ առաջի անգամ նման մրցաշարը անցկացվեց Հայաստանում, չգիտեմ, պատերը ձեզ օգնեցին։ Պատերը իհարկե իրանց օգուտը տվեցին, ասեցի, որ հենց ժողովուրդը էմոցիա փոխանցեց մեզ, որը վերածվավ ազարտի, ազարտը վերավ հաջողության։ Հաջորդ մրցումը ինչ է, ինչ սպասենք Հովանես Բաչկովից։ Երևի դեք փորձեմ վիրահատել ձեռքս, հետո վերականգնվելու փուլ կանցնեմ, ըստ այժմ պրոֆեսիոնալ մենամարտ ունենամ, IBO վարկածով մենամարտ պետք է ունենայի, հետաձգեցի Եվրոպայի պատճառով եւ վնասվածքիս, հիմա նախապատրաստվում եմ այդ մենամարտին։ Օլիմպիական խաղերից։ Օլիմպիական խաղերին դեռ ժամանակ ունեմ, դրա համար չեմ ուզեք ուշադրությամբ զբաղվել, տեսնենք թե հետագայում ինչ պլաններ կստեղծվի։ Ինչ մրցավարական կազմի այս անգամ էլի դժգոհություններ, խնդիրներ կան, ձեր կարծիքը որպես պրոֆեսիոնալ մարզիչ։ Պրսկամարտը այնպիսի սպորտաձև է, որ միշտ է կողմնակ, այդ մրցավարական կողմնակալությունը պետք է լինի, ուղղակի հնարավոր է նվազել, բայց չի կարող ընդհանրապես վերանալ, լինում է պատահում, մեզ էլ ինչ կարող պատահի։ Եվ հայտի մեջ բրանսկամարտիկներն էլ էին դարիջում ներկաձեր հրցելույթների ժամանակ, որքանով ոգևորեցվեց նրանց ներկայությունը։ Ձեր լրացուցիչ ոգևորությունն էր դա, իհարկե, նրանք է շատ կարևոր տեղ խաղացին այս մրցաշարում։ Այո, շնորհավորեցին, իհարկե, շնորհավորեցին, բարի մարդ։